Այսօր Հայաստանում հրաժեշտ տվեցին թատրոնի և կինոյի սիրված դերասան Հայաստանի ժողովրդական արտիստ Վլադիմիր Մսարյանին։ Նրա թաղման արարողության այսօր ներկա են եղել Հայաստանի Հանրապետության նախագահը, կառավարության անդամներ, արվեստագետներ և նրա արվեստի երկրպագուները։ Վլադիմիր Մսարյանը պետական մրցանակի դափնեկիր է, Մովսես Խորենացու շքանշանի ասպետ։ Թատերական գործունեությունը սկսել է շուրջ կես դար առաջ 1961 թվականին, 67 թվականից հանդես էր գալիս Երևանի դրամատիկական թատրոնի բեմում, 1982 թվականին Մոսֆիլմի և Բուլղար ֆիլմի նկարահանած Պագանինի ֆիլմում մարմնավորել է գլխավոր դերը, նկարահանվել է նաև խորհրդային և հայաստանյան արտադրության մի շարք այլ ֆիլմերում։ Հարց եմ ինքս ինձ տալիս, իսկ մենք ինչ արեցինք նրա համար իր կյանքի ընթացքում։ Ստացվում է, որ ինքը ավելին արեց, քան մենք կարող էինք իր հանդեպ անել կամ գնահատել են ամենը, այն ներդրումը, ինչ որ ինքը արեց, Աստված հոգին լուսավորի մեր շատ ազնիվ, շատ բարձր պրոֆեսիոնալ Վլադիմիր Մսարյանը։ Սովորել ենք բոլորս, ու շատ բան։ Մենակ նայելով արդեն իսկ հետը շփվելով, սիրվել գնահատվել է, բայց գիտակ մարդկանց կողմից, թատերասեր մարդկանց կողմից, որովհետև այդ մարդը, ասենք, այն մարդը չէր կարող եմ օգտագործել այդ բառը, ասենք, քիչ ժանագին, այդ սերիալները եւ այլն եւ այլն, ասենք, մարդը չի մասնակցել, չի այդքան երևացել գուցե, եւ ես օրինակ անձամբ շփվել եմ մարդկանց հետ, որ ասել եմ Վլադիմիր Մսարյանը, ասենք, մասնակցեն տովա Վլադիմիր Մսարյանը։ Ու դա շատ ցավալի է։ Ամբողջովին քայլող արվեստ, մարդ, կոլորիտ, առագաս շրջանի կողքով, ով անցնի, ինչքան էլ առագաս շրջանը ֆիզիկապես կերպափոխվի կառուցվածքով, միշտ հիշելու է այսպես հակված խոհերի մեջ սուրճի բաժակի շուրջ, մետաղի այդ աթոռի ու սեղանի շուրջ անվերջ մտածող Մսարյանը Պագանինին հերոստրատը։